Վերջերս հարկային օրենսգրքում կատարված փոփոխությունների արդյունքում ոլորտում նոր կանոններ են սահմանվել։ Նախ 2021 թվականի հունվարի 1-ից անշարժ գույքի համար հարկ վճարելը պարտադիր է դարձել բոլորի համար։ Նախկինում գույքը հարկ վճարում էին այն սեփականատերերը, որոնց գույքի կադաստրային արժեքը գերազանցում էր 3 միլիոն դրամը։ Մենք ունեինք հանրապետությունում 100 հազար բնակարաններ, որոնց կադաստրային արժեքը 3 միլիոնից ցածր էր եւ դրանք գույքը չէին վճարում։ Մենք Երևանում մոտավորապես ավելի քան 100 հազար բնակարան, որոնք 3 միլիոնից ցածր էին։ Նոր հարկային օրենսգրքով եւ դրանից հետո նաեւ ընդունվեց օրենք կադաստրային գնահատման վերաբերյալ անշարժ գույքի, արդեն այստեղ տրամաբանությունը փոխվեց։ Հարկման բազան կադաստրային արժեքն է, իսկ դա մոտարկում է շուկայական արժեքին։ Վերջին անգամ կադաստրային գնահատման մեթոդաբանությունը մշակվել էր 2002 թվականին անշարժ գույքի շուկայի տվյալների հիման վրա, ինչը խիստ տարբերվում էր ներկայիս շուկայական արժեքներից։ Միևնույն ժամանակ նախկին օրենսդրության փողամասերը եւ շինությունները գնահատվում էին առանձին-առանձին. շինությունների համար գույքի հարկ, փողամասերի համար հողի հարկ։ Օրենքի փոփոխությամբ 2021 թվականի հունվարի 1-ից երկու հարկերը միավորվել են մեկում եւ կոչվում են անշարժ գույքի հարկ։ Անշարժ գույքի կադաստրային արժեքը ներկայումս ձևավորվում է հողամասի եւ շինությունների կադաստրային արժեքների գումարից եւ հարկում է ամբողջական միասնական արժեքից։ Այս մոտեցումը հնարավորություն տվեց պարզեցնել վարչարարությունը ստանալ շուկայականին մոտարկված արժեքներ, որի համար հիմնականացան կատարված օրենսդրական փոփոխությունները, ինչպես նաեւ այս համատեքստում կատարվեց նաեւ միասնական Հայաստանի Հանրապետության միասնական տարածագնդական նոր գոտեորում։ Նոր գոտիավորմամբ Հայաստանի Հանրապետության տարածքը բաժանվեց 20 տարածագնահատման գոտիների, որից առաջինիս 12-րդ գոտիները Երևանում են։ Այսօր գոտիները 1-ից 12 գոտիները տեղադրված ըստ գույների։ Առաջին գոտին մեր մոտ այստեղին, նայեք, այսենց շրջափակված, այս տարածքը այսենց ես դերնատված առաջի փոքր կենտրոնն առաջի գոտինը։ Առաջի գոտում 1 քառակուսի մետր հողամասի կադաստրային արժեքը շուկայական մոտարկված 330 000 դրամ է։ Ամենաբարձր գոտին դա առաջի գոտին է, որի գործակիցը 1 է եւ պրոգրեսիվ կարգ եղանակով 0-ից հողամասերի համար 0-ից 5-ով նվազում է պրոգրեսիվ մինչեւ 20-րդ գոտի, իսկ շինությունների համար 0-ից գործակցով ելի մինչեւ 20-րդ գոտի։ Անշարժ գույքի հարկերի հավաքագրմամբ զբաղվում են տեղական ինքնակառավարման մարմինները, որպեսի փոփոխված օրենքով բնակիչները հարկային նոր բերի տակ չընկնեն, վճարման փուլային տարբերակ է ընտրվել։ Հարկման բազայից հետո օրենքը նախատեսում է քայլ առ քայլ գալ վերջնական փուլին, այսինքն առաջի տարում եղավ գնահատված արժեքի 25%-ի չափով հարկի գանձումը եւ յուրաքանչյուր տարիներ, օրինակ 22 թվականին եւս 5% կավելան այդ 25-ին եւ այդպես տարիներ մինչեւ 2026 թիվը, երբ որ ինքը կավարտվի ամբողջ 100% գնահատման մասով։ Մենք այս պահին բոլորիս կարճ հայտնի օրենքին համաձայն ունենք վերջնաժամկետ անշարժ գույքի վճարման դեկտեմբերի 1-ն տվել տարվա, օգտվելով առիթից նաեւ ուզում եմ մեր քաղաքացիներին խնդրեմ, որ համաձայն ժամկետում վճարեն իրենց գույքային միավորների հարկային պարտավորությունները ավելորդ ուշտուգանքներից խուսափելու համար, որովհետև դեկտեմբերի 1-ից հետո օրենքով նախատեսված դրույթով համայնքը հաշվարկելու է 0.04% ուշտուգանք 730 օր, ինչը նախատեսված է օրենքով։ Բնակցությունը տեղի ունենում իրազեկում, որպեսզի իրենք տեղեկացված լինեն իրենց հարկային պարտավորությունների կատարման վերաբերյալ և միջև հարկային տարվա դեկտեմբերի 1-ը իրենց սահմանված ժամկետի վճարումը կատարում են ծանոթություններ։ Գործընթացն առավել արդյունավետ կազմակերպելու նպատակով ներդրվել է համայնքների եկամուտների կառավարման միասնական համակարգ, գործարկվել է pay.ecommunity.am հարթակը։ Այս գործիքն առավել թափանցիկ ու հեշտ է դարձնում ինչպես թիմերի աշխատանքը, այնպես էլ քաղաքացիների հարկերի վճարման գործընթացը։ Այստեղ տեսեք, այս նշանների միջոցով քաղաքացին բացատրում է ինքը ինչ տվյալներ պետք է մուտքագրի, օրինակ ավտոմեքենայի դեպքում համարանիշը եւ տեխնիկական վկայագրի համարը,
կամ գույքարկի ծածկագիրը։ Իսկ անշարժ գույքի դեպքում կադաստրային ծածկագիրը, այստեղ նորից ցույց է տալիս, թե անշարժ գույքի վկայականում ինքը որ թվանշանների հաջորդականությունը պետք է մուտքագրի։ Եվ անուն ազգանուն կամ գույքարկի ծածկագիրը։ Երևան համայնքը համագործակցում է վճարահաշվարկային կազմակերպությունների, ինչպես նաև բանկերի հետ։ Իրենք մեծ մասը ինտեգրված են այս նոր ծրագրին, որը որ հնարավորություն են ընձեռում քաղաքացիներին էլեկտրոնային վճարումներ անելու։ Ընդհանուր առմամբ կարող եմ ասել, որ կան հավաքագրումները, նորմալ դինամիկան ակնհայտ երևում է։ Այս պահի դրությամբ 3 միլիարդ 209 միլիոն դրամ անշարժ գույքի մասով ունենք մուտքեր վճարումներ, գույքարկի մասով 1 միլիարդ 640 միլիոն և 265 միլիոն հողի հարկի մասով։ Բավականին դրական արդյունք կա, դինամիկա կա գույքարկի վճարման հետ կապված։ Ես միայն շնորհակալություն եմ հայտնում մեր բնակչությանը, որ ընկալելով և ընդունելով և տեսնելով նաև աշխատանքը, իրենք իսկ կատարում են իրենց պարտականությունները և վճարում են մեր համայնքի բյուջեն։ Տարեվերջին պարզ կլինի, թե որքանով կավելանան համայնքի եկամուտները անշարժ գույքի հարկման նոր մոտեցման կիրառումից հետո, երբ կամփոփվեն պլանային առաջադրանքի կատարման ցուցանիշները։ Այն, որ հավաքագրված գումարների յուրաքանչյուր լուման ուղղվել և ուղղվելու է Երևանի զարգացմանն ու կուտակված խնդիրների լուծմանը, արդեն իսկ տեսանելի է երևանցիների համար քաղաքային իշխանությունների իրագործած ծրագրերով։